Վարչապետ Նիկոլ Փաշինյանը արմավիր կատարած այցի ընթացքում կանգ է առել Արտեմիտի միջնակարգ դպրոցում, որտեղ կառուցվել է նոր մարզադահլիճ։ Այստեղ նույնպես վարչապետը թերություններ է հայտնաբերել։ Շինարարական աշխատանքներն սկսվել են 2022 թվականի ապրիլի վերջին։ Ծրագրի ընդհանուր արժեքն ավելի քան 198 միլիոն դրամ է։ Միջոցները հատկացրել է կառավարությունը։ Գնդակով հարվածեցին, եկավ պատին խփեց, այնտեղ խփեց այս բաներին, այս անջատիշները ջարդու փշուր արեց։ Վարչապետը հանձնարարել է սաղմ ժամկետներում շտկել բոլոր թերություններն ու լուծել խնդիրները։ Ընդգծել է, որ ծրագրերի պատշաճ իրականացման վերահսկողությունը պետք է լինի և նախարարությունների, և քաղաքաշինության կոմիտեի, և մարզպետարանի կողմից։ Վարչապետը նաև հրահանգել է դպրոցների տնօրեններին գույքագրել բոլոր, նույնիսկ նվազագույն թերությունները։ Աշխատանքը չի ընդունվի, քանի դեռ խնդիրները վերացված չեն։ Օգտագործեն թերությունների հետո թոշնարի լավացում վերացումը։ Մարզային այցի ընթացքում Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է Արաքսի համայնքապետարանի շենքի նորոգման և GIZ-ի գերմանական միջազգային համագործակցության ընկերության կողմից առաջին հարկում հիմնված քաղաքացիների սպասարկման գրասենյակի աշխատանքներին։ Պատասխանատուների ներկայացմամբ համայնքապետարանի շենքն ավարտական փուլում է, իսկ քաղաքացիների սպասարկման գրասենյակն արդեն գործում է, մեկ վայրում տրամադրելով տարատեսակ ծառայություններ, այդ թվում առցանց դիմումի հիման վրա։ Ծրագրի ընդհանուր արժեքը 55.3 միլիոն դրամ է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի կառավարության, Արաքսի համայնքապետարանի և GIZ-ի կողմից։ Կառավարության ղեկավարի վերջին կանգառը եղել է Ջանֆիդայի Դաշտոյանի անվան միջնակարգ դպրոցում, որտեղ կառուցվել է նոր մարզադահլիճ և հանդիսությունների դահլիճ։ Շինարարական աշխատանքները 2022-ի ապրիլից էին սկսվել։ Մարզադահլիճի մակերեսը 360 քառակուսի մետր է, հանդիսությունների դահլիճինը 220։ Ծրագրի ընդհանուր արժեքը 326 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետական բյուջեից։ Վարչապետն այստեղ ևս շեշտել է պետական բյուջեից ֆինանսավորվող ծրագրերում որևէ թերություն անընդունելի է, նման ծրագրերը չեն կարող համարվել ավարտված։ Այս ընթացքում վարչապետ Փաշինյանը հարգանքի տուրք է մատուցել հանուն հայրենիքի կյանքը նվիրաբերած հերոսների հիշատակին։ Աննա Զախարյան, Լուրեր։